վիճա եւ դատարանը իմ շարի խախտում կանցնելով անորոշ անհունը վիճերներ հարցը հետեւյալն է վարչապետները բարձրացանում եւ դուք եք բարձրացանում որ բոլոր հդմները տպեն որ բյուջեն շատ փող մտնի այսինքն մենք չաշխատելով հանդերձ պետք է պայքարենք օրենքի կատարման համար նրանք աշխատավար ստանալու մեր իրավունքները խախտեն ո՞նց եք դուք դանդիշ կարող եք պատասխանել հարցին Ha, bai, ordine.